Արցախի ժողովրդավարական կուսակցությունը անցած 15 տարիներին եղել է ձեզ հետ, ձեր կողքին եւ մնացել է նույնը. Արցախի ժողովրդի կուսակցությունը մեծ սահմաններում այսօր էլ անհանգիստ է։ Ուրեմն Արցախի անվտանգության ու պաշտպանության հարցը այսուհետ ևս շարունակելու է մնալ մեր գերխնդիրը։ Հավատանք մեր զինվորին և նրա հրամանատարին, ամրապնդենք մեր պաշտպանության բանակը։ Արցախի պատմամշակութային ժառանգություն հանդիսացող հուշարձանների վերականգնումն ու պահպանումը պետք է լինեն պետության ուշադրության կենտրոնում։ Հոգատար լինենք մեր հրաշք բնության հանդեպ և այն լիարժեք կփոխատուցի մեզ։ Արցախի Հանրապետությունը լուրջ հանձնառություն է ստանձնել մեր տարածաշրջանի անվտանգության և կայունության հաստատման գործում։ Արցախի ժողովրդավարական կուսակցության համար խորհրդարանական դիվանագիտությունը ազդեցիկ միջոց է մեր հանրապետության միջազգային ճանաչման հարցում։ Արցախցի երիտասարդը իր ապագան պետք է կապի հայրենիքի ու պետականության հետ։ Ես Արցախի ժողովրդավարական կուսակցության անդամ չեմ, բայց իմ երկրի առաջընթացը կապում եմ ժողովրդավարական գործընթացների հետ։ Մեր միասնականությամբ ապահովենք Արցախի Հանրապետության կայուն զարգացումն ու բարեկեցիկ ապագան։ Դպրոցն ու Ուստիչը պետության հուսալի պատվարն են։ Կրթենք ու դաստիարակենք ժողովրդավարության ուղին ընտրած Արցախ աշխարհին արժանի համակողմանի զարգացած և հեռանվեր քաղաքացիներ։ Մեր երիտասարդությունը պիտի ապրի այնպիսի Արցախում, որտեղ մարդը, նրա իրավունքներն ու ազատությունները բարձրագույն արժեք են։ Ամուր ընտանիքը հզոր պետության հիմքն է։ Դարեր ի վեր հայ ընտանիքը եղել է պետության ապավենը և այսօր էլ շարունակում է գրել այդ առաքելությունը։ Արցախի ժողովրդավարական կուսակցության շուրջ ձևավորվել է մի թիմ, որը պատասխանատու և բանիմաց մարդկանց միավորում է հանուն երկրի շենացմանը։